որ այս կյանքում իրենց կարիքը հարստությունը չէ, շքեղ մեքենաները տները չեն, այլ դու ես Տեր։ Եթե մարդը Տեր քեզ ճաշակի, կտեսնի, որ դու քաղցրես, էլ երբեք քեզ չի թողնի Տեր, որտև դու իրոք քաղցրես, դու փառավորյալ Աստված ես։ Եթե մարդը Տեր քեզ վստահի, այլևս երբեք ու երբեք մարդու վրա հույս չի դնի, որտև դու փառավոր Աստված, երբեք հուսախաբ չանող Աստված, երբեք չուշացող Աստված, երբեք չբացակայող Աստված, երբեք երեսիս չձգող Աստված։ Այսօր Տեր, խոսքը թող հասնի այն սրտերին, ովքեր անգամ չէին էլ մտածում, որ կլսեն այսօր հոգևոր այս պատգամը, կամ ինչպես իրենք ասեն հաղորդումը։ Տեր, խոսիր փառքով, զորությամբ, խոսիր Տեր իմ շնորհներից մարգարեությամբ և զորության իշխանությամբ խոսքով, թող այսօր խոսքը մեզ ավելի քեզ մոտեցնի, թող այսօր խոսքը Տեր այնքան զորավոր լինի Տեր, որպիսի մեզ բացվի, որ քո գալուստը շատ մոտ է, դու վերադառնում ես Հայր, դու գալիս ես քո հարսի ետևից, դու գալիս ես քեզ հավատացողների ետևից, հավատում եմ քո գալստյանը, հավատում եմ քո երկրորդ վերադարձին, հավատում եմ Տեր, ինչպես առաջին անգամ եկար, այդպես էլ կգաս երկրորդ անգամ, այլևս քեզ հավատացողներին տուն տանելու։ Երանի այն օրը Տեր, որ մեր աչքերը կհանդիպեն քո աչքերին, երանի այն օրը Տեր, որ մենք կգրկենք քեզ և քո հպումը կսկանք բարի ուղիղ իմաստով։ Օրհնիր այսօր ծառայությունը Տեր, խոչընդոտները վեր առ ու սատանան թող պարտվի քո փառավոր անունից եմ աղոթում, որպեսզի դու երևնաս ու փառավորվես, Հիսուսի անունով աղոթեցի։ Ամեն, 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 ամեն։ Փառքը, տիրոջը, քույրեր, եղբայրներ, օրհնում եմ բոլորիդ Հիսուս Քրիստոսի անունով, ովքեր որ միացել են, ովքեր էլ որ դեռ կմիանան, իսկապես ուզում եմ դավանեմ, որ այսօր շատ կարևոր մի ծառայություն է լինելու, որի մեջ պիտի խոսենք վերջին օրերից։ Շատ հետարքիր հնչուն խոսք է վերջին օրեր, իսկ ով կարող է դա կանխատեսել, ով կարող է կանխագուշակել, ով կարող է դա զգալ, վերջին օրեր, վերջին օրերի նշաններ, այսինքն նշաններ, որոնք իսկապես ուղղակի ազդարարում են Քրիստոսի վերադարձը։ Մենք կարող ենք ասել, որ այս ամենը զուգատիպություն է, այս ամենը ինչ-որ բանի հետ համընկավ, բայց ուզում եմ վստահաբար ասեմ, որ բոլորը, ինչ-որ Տերը ասում է, կատարվում է։ Այն, ինչ-որ Տերն ասել է, որ իսկապես պետք է լինի հենց իր գալստյան նախաշեմին, այդ ամենը կատարվում է։ Եվ ես ուզում եմ այսօր մտածես, ինչու է աշխարհը այսքան կտրուկ փոխվել, ինչպես եղավ, որ ամեն ինչ փոխվեց։ Մենք փոխվեցինք, ապրելակերպը փոխվեց, իրավիճակները փոխվեցին, համակարգը փոխվեց, իշխանությունները, մտածելակերպը, հասկացողությունը, վերջապես գիտության զարգացումը, օր-օրի մենք տեսնում ենք, որ այնպիսի բաներ է կատարվում, որ անցյալում ոչ տեսել ենք, ոչ էլ լսել ենք։ Եվ այս ամենի մեջ ուզում եմ վստահաբար ասել քեզ, որ տիրոջը խոսքը 2000 տարի առաջ Հիսուս Քրիստոս անձամբ իր շուրթերից հնչեցրեց, որ իմ գալստից առաջ, իմ գալստյան նախաշեմին պետք է լինեն այս բաները։ Օրը չեմ ասի, ժամը չեմ ասի, վերջապես ամիսն ու տարեթիվը չեմ ասի, բայց կասեմ բաներ, որոնք լինելուց պետք է եզրակացնես, եթե Աստվածաշունչը ճշմարիտ է, եթե Աստծո խոսքը ճիշտ է գրված, եթե Աստված մեզ ու ինձ ու քեզ չի խաբել, քավլիցի, բայց ուղղակի համատելու, եթե Աստված ինձ ու քեզ չի խաբել, եւ այս ամենը ճշմարտություն են, ու ես հավատում եմ ու ընդունում եմ սա ճշմարտություն, եւ վստահ գիտեմ, որ ամեն մի տառն ու ստորակետը Աստծո հոգուց է գրված, կասկած երբեք չեմ ունեցել ու վստահում եմ անվերապա, եւ ես ասում եմ, եթե Աստվածաշունչը, եթե ի հարցը դու լուծի, ճշմարտիրը է եւ ճշմարտությունն է գրված, ուրեմն մենք ապրում ենք վերջին օրերում, մենք ապրում ենք այնպիսի օրերում, որ Հիսուս կարա հենց այսօր հանկարծակի հայտնվի, կարող է գալ ու ամեն բան սկսվի, կարող է ուղղակի վերադառնալ ու հարս եկեղեցուն երկինք հափշտակի, ինչպես ես կասեի, գողանա, վերցնի այս անօրեն աշխարից։ Ուզում եմ ուղղակի մտածես, արդյոք նշանները կատարվել են, այն բոլոր, ինչ որ Հիսուս Քրիստոսը ասել է, արդյոք դրանք բոլորը արդեն կատարված փաստեր են։ Ես ուզում եմ պաշտոնապես ուղղակի հայտարել, տիրոջը խոսքերը կատարված են և արդեն մոտենում են վերջնական ավարտին։ Եթե այսօր հերթով դիտարկենք, թե ինչեր էր ասել Տերը, որ պիտի կատարվեր իր գալստյան նախաշեմին, ես պարզ կասեմ ձեզ, ամենը տեսնում եմ կատարված։ Վերջին նշանը, որից հետո էլ պետք է հաջորդի Քրիստոս Հիսուսի փառավոր վերադարձը, դա հենց այս խոսքն է,
որ ավետարանը կքարոզվի ամբողջ աշխարհում եւ ահա կգա վերջը։ Եվ ես ուզում եմ ձեզ պարզ ասել, Հիսուս Քրիստոսից հետո անցել է արդեն 2000 տարի։ Իսկ այս 2000 տարվա մեջ ինչպես այս վերջին 100 ամյակում, եթե ավելի կոնկրետ ասեմ, վերջին 50 տարիներում ավելի ու ավելի է քարոզվել ու ավելի շատ է թարգմանվել ու տպագրվել Աստվածաշնչեր, քան ամբողջ 1850 տարվա ընթացքում։ Վերցրեք վերջապես 50 տարին, սա 50 տարին է, սա վերջապես 1850 տարին է։ Այս 1850 տարվա մեջ ուղղակի քարոզվել է այսքան մատիցս վերև, այսքան փոքր, իսկ 50 տարվա մեջ քարոզվել է այսքան ավետարանը։ Եթե 1800 տարվա մեջ քարոզվել է 10% համեմատական, այն ինչ որ քարոզվել է 50 տարվա մեջ 90% եւ ավելի։ Միթե այս ամենը ազդանշաններ չեն, միթե այս ամենը ազդակներ չեն, որ ինչ որ մեկը այս ամենը արդեն ասել է, ու այս ամեն ինչ որ մեկը վերահսկում է, որ անսխալ կատարվի, եւ այդ ինչ որ մեկը մեր փառավորյալ Աստվածն է, նա Հիսուս Քրիստոսն է, որ աշխարհ եկավ, խաչվեց ու հարություն առավ։ Եվ այսօր վստահաբար ասում եմ ինձ եւ քեզ, եթե Տերը այսօր վերադառնում է, չարժե պատրաստվել։ Եթե այսօր Տերը վերադառնում է, չարժե որոշ բաներից հրաժարվել, որոշ բաներ մեզանից ձգել, հեռացնել, չարժի որոշ բաներ էլ վերցնել եւ Քրիստոսի տված շնորով վերցնել ու ձեռք բերել, ձրի։ Հավատա, ամենը պատրաստ է, Հիսուս սեղանը պատրաստել ու ասում է, արի ու վերցրու ձրի։ Քեզ մնում է միայն քայլ անել, քեզ մնում է միայն Հիսուսին ընդունել ու ապահովագրել քո փրկությունը։ Այս երկրի վրա ոչ մի վերջապես կղզի, երկիր մոլորակի վրա որևէ մի հատված սանտիմետր անգամ ապահով վայր չէ։ Մարդկանց համար իրենց տները ամենաապահով վայրերն են, բայց 88-ի երկրաշարժին մեր հայրենակիցները Գյումրիում, Սպիտակում եւ շրջակա գյուղերում ու քաղաքներում ամենաապահով վայր իրենց տանը առավոտյան ապահով վայրը դարձավ մահվան վայրը։ Տունը ապահով վայր չէ, ապահով վայր է Աստծո կամքի մեջ ապրելը։ Աստծո կամքի մեջ ապրողը, եթե մեռնի էլ պիտի ապրի, ով կասի ամեն։ Աստծո կամքի մեջ ապրողը կապրի հավիտյան։ Ու ես ուզում եմ քեզ վստահ ասել, վերջին օրերում մենք ապրում ենք, ու վերջին օրերի նշանների մասին եմ ուզում այսօր ես խոսել։ Վերջին օրերի նշանները ակնհայտորեն կատարվում են։ Այն ինչ որ մենք վերապրեցին 2 տարի առաջ 44-օրյա պատերազմը, այն ինչ որ այսօր վեր են ապրում վերջապես մեր եղբայրները ուկրաինացի ու ռուսները, ու մենք աղոթում ենք սրտանց, որ այս արյունայեղությունը դադարի, ու ամենա հասարակ ձևով լուրերը, լրատվությունը կամ վերջապես լրագրողները հայտարարում են, չասեմ բոլորը, մեղ չվերցնեմ ինձ վրա, բայց մեծ մասով հայտարարում են, որ ենթադրվում է այսքան տասնյակ հազար զոհեր, այսքան տասնյակ հազար զոհեր, ոնց որ խոսենք ինչ որ, չգիտեմ, շնչավոր, բնազդով, այսպես կենթանիների մասին, եւ ոչ թե մարդու մասին, որը Աստծո պատկերով է ստեղծված։ Որքան էլ մարդը իսկապես, որքան է մարդը ցածրած է, որքան էժան է դարձի այսօր մահը, որքան սովորական է դարձի այսօր պատերազմը, մենք այնքան հասարակ ու հեշտ ենք խոսում, որ մենք կանգնած ենք 3-րդ համաշխարհային պատերազմի առջև։ Մենք կանգնած ենք 3-րդ համաշխարհային պատերազմի առջև, ու մենք գիտակցում ենք, եթե 3-րդ համաշխարհային պատերազմը մեր օրերում սկսվի, միլիոնները ու 100 միլիոնները պիտի կոտորվեն, եւ հարյուրավոր միլիոնները պիտի անտուն, անջուր եւ անհաց մնան։ Աշխարհը իր կերպարանքը փոխում է։ Եվ ես ասում եմ, հեռու չէ այդ օրը, այդ աղետալի օրը, որ այլևս ոչ թե մարդիկ կնեղվեն, ինչ որ տանկ են ցաղից եւ այլը, այլևս կնեղվեն, որ օրեր կանցկացնեն առանց հացի եւ ջրի։ Տիրոջը խոսն ասում է, իմ Գալստյան նախաշեմին լինելու են այդ ամենը։ Եթե դու ընդամենը ուզում ես ասել, որ ամեն բան գնալով լավ է լինելու, ես այսօր իմ ամբողջ պատգամով պիտի հակադարձեմ քեզ, ներողություն չխնդրելով, որտեղ դա Տիրոջը խոսն է, ամեն բան լավ է լինելու Աստուն հավատացողների համար։ Իսկ ամեն բան վատ է լինելու, ավելի է վատանալու Աստուն չսիրողների, չհավատացողների, մերժողների համար։ Հավատացեք, այդ օրերը գալիս են։ Մենք ապրում ենք վերջին օրերի, վերջին ժամերի մեջ։ Երբեմն մարդիկ այսպիսի մտքեր են ունենում, վստահ սրբոգուց ունեն, որ ունենում են։ Ինձ ուղիղ իմաստով չեն ասել, միգուցե 1-2-ը, բայց շատերը։ Եթե ասում ես վերջին օրերն է, ինչու ես այդքան մեծ եկեղեցաշենք պատրաստում,
Ինչու՞ այդքան մեծ պարտքերի մեջ մտնում, ես էլ ասում եմ, եթե այսօր էլ Հիսուսը գա, ես չեմ զղջավոր արել եմ սա, որտեղ ես սրա վարձք արդեն կստանամ։ Ես իմ ձգտումի, իմ ջանասիրության, նվիրվածության համար կստանամ իմ վարձք ու այն բոլոր քույր եղբայրները, ովքեր ինչ որ բան են ներդրել Աստծո տուն եկեղեցի շինելու համար, հավատացեք, արժեր, արժեր Հիսուս Քրիստոսի գալուստից առաջ իր գործը գործել։ Որտեւ Տիրոջ խոսքը շատ հետաքրքիր մի խոսք է ասում, ասում է, երանելի են այն ծառաները, որ ինչի մեջ որ իր այնց տեր իրենց դրել է, վերադառնալուց տեսնի այդ նույն բանը անելուց։ Ինչ հետաքրքիր, ինչ գեղեցիկ համատություն է, Տեր ասել է, հողամասը փորիր, ցանիր, վերադառնում է, տեսնում է, որ գիշերը թեցրեք, ես հենց փորում եմ եւ ուզում եմ ցանեմ, Տերն ասում է, ես քեզ իշխանների հետ կնստեցնեմ, ես քեզ իմ աթոռին կնստեցնեմ։ Եթե շատ պարզ ու անկեղծ ասեմ, ինձ ամենաշատը հետաքրքրում է Հիսուսի հետ իր աթոռին նստելը։ Խելագարվում եմ ես փաստի համար։ Չգիտեմ, մտածել անգամ, երևակայել անգամ դժվար է այն գահին, այն աթոռին, որի վրա նստում է ամբողջ տիեզերքի արարիչը, որի վրա նստած ու բազմած է աշխարը, աշխարը, երկինք, երկիրը, ոսկորս, մարմինս ստեղծող մուշինողը, որ մեկ խոսքով կարող է մեռելներին գերեզմանից դուրս կանչել, մեկ խոսքով կարող է բոլոր կենդաններին դեպի գերեզման ուղարկել։ Նրա խոսքի, նրա ձեռքի մեջ է բոլորիս կյանքը, շունչը, մարմինը, մեր բոլոր բջիջները հնազանդվում են արարչին։ Նստել մի աթոռի վրա, որից իսկապես հրամանները արձակվել ամբողջ աշխարհում, այն բոլոր հազարամյակներում, որը գոյություն ունի այս երկիրը։ Տերն ասում է, եթե հաղթես մեղքին, եթե հաղթես ցանկությանը, դու ինձ հետ կնստես իմ աթոռի վրա, ոնց որ ես էլ հաղթեցի իմ հորս հետ, նստեցի նրա աթոռի վրա։ Հալելույա։ Հավատում եմ այս ճշմարտությանը եւ ասում եմ, արժի, արժի ապրել նրա համար, արժի մեռնել նրա համար, արժի, արժի վազել նրա համար, արժի հոգնեցնել մարմինը նրա համար։ Շատ բաների համար ենք մենք վազում, շատ բաների համար անքուն ենք լինում, շատ բաների համար ուժ ու եռանդ ենք ներդնում, բայց ինչ կասես, եկեք մեր ուժն ու եռանդից նաև ներդնենք Աստծո գործը գործելու, որտեւ օրերը չար, ժամանակները կարճ, դու որոշի։ Եթե այսօր դու ասում ես, դե ինչ գիտես ինչ, այդ ամենը երևակայական ինչ որ մի ընթացք է հավատացյալների, որ Հիսուս գալիս է, հələ ուր է Հիսուս գա, լավ ընդունեցի։ Հիսուս գալու է 100 տարի հետո, բայց հարց բարեկամ, այդքան ապրելու ես։ 500 տարի հետո է գալու, ենթադրենք, ընդունեցի, հաղթեցի, հավատացի քեզ, դու այդքան ապրելու ես։ Եթե 50 տարեկան ես, ուզում եմ քեզ փաստ ասեմ, 40 էլ ավելացնեմ, 90 էլ ապրես, պիտի մեռնես։ 50 էլ ավելացնեմ, պիտի մեռնես։ Այս աշխարհում բոլոր եկածներն են գնում։ Եթե դու այսօր թողեցիր այս աշխարհը, մեծ հաշվով դա քեզ համար արդեն տիրոջ գալուսներ։ Եթե այսօր դու պատրաստ չես թողնելու այս աշխարհը, ուրեմն իմացիր, դու լուրջ այսօր խնդիր ունես։ Որտեղ տիրոջը խոսն ասում է, հանկարծակի, շատ գեղեցիկ ու փառավոր եւ շատ ազդեցիկ եւ սարսափազդու շատերի համար մի ձայն է լինելու։ Ուսումնասիրել եմ Թեսաղոնիկեցիների գիրքը, ասում է, հրեշտակապետի ձայնով, Աստծո փողով, տիրոջը հրամանով։ Հետաքրքիր է, ով է հրաման տվողը, ով է փող փչողը եւ ով է ազդարարողը վերջը։ Ամեն անողը Տերն է հրեշտակների մասնակցությամբ։ Այսօր շատերը այդ փողերը վերցնում են Իսրայելում, Երուսաղեմում, լեռների սայրի վրա սկսում են փչել։ Բայց ես ասում եմ ձեզ, երբ որ հրեշտակ այդ փողը փչի, ազդարի, պիտի լեռները քանդվեն, պիտի, չգիտեմ, ծառները կիսվեն մեջտեղից, որտեղ այդ ձայն այնքան ահարկու, այնքան ահավոր, այնքան փառավոր է լինելու, որ ասո սուրբերը պիտի կանգնեն ու նայեն երկինք, թագավորը իրենց գալիս է փառքով, ամպերով, հափշտակելու իրենց հավիտենական կյանքի մեջ։ Այս ամեն ինչ, որ ես պատմեցի, անարատ ճշմարտություն է Աստվածաշնչյան։ Իսկ եթե ինձ ու քեզ համար Աստվածաշունչը ընդամենը սիմվոլիկ նշանակություն ունի համբուրել, դնել սերվանների կամ բարձերի տակ, ես ասում եմ ձեզ, Աստվածաշնչի զորությունը ներսում է եւ ոչ թե դրսում։ Եթե այս կազմը օր ու գիշեր ես համբուրեմ, ոչինչ չի փոխվի։ Բայց եթե ես նրան խաչալին հանդիպեմ, ոտքերը համբուրելուց չէի դադարի։ Եկեք համբուրենք տիրոջ խոսքը ուղղակի փոխաբերական իմաստով։
Եկեք գրկենք Տիրոջը խոսքը ուղղակի փոխաբերական իմաստով։ Սիրի Տիրոջը խոսքը, ամուր բռնիր Տիրոջը խոսքը, որտեղ Տիրոջը խոսքի մեջ է, ընթերցելու մեջ է գալի Աստծո զորությունը։ Եվ այսօր Մատթեոս 24-րդ գլխից շատ պիտի օգտվեմ։ Գրված է 24-րդ գլուխ, 4-րդ համարից մինչև 14 համար, ընդամենը 10 համար կա, եւ մոտարապես 9-ից 10-ը նշաններ, նախանշաններ, որից անմիջապես հետո կհաջորդի Քրիստոսի վերադարձը, կամ էլ Սուրբերի հափշտակությունը։ Եթե Հիսուս հափշտակեց իր եկեղեցին, ուրեմն հակա Քրիստոսը արդեն երկրի վրա է։ Ես իմ կարծիքը ասեմ, կարծում եմ, որ հակա Քրիստոսը արդեն երկրի վրա է, ծնված է, կարծում եմ։ Չեմ ժխտի, չեմ պնդի, բայց ես կարծում եմ, որ այդպես է։ Շատ շատ տարիներ կամ օրեր չանցած նա կարող է իր դեմքը ուղղակի ցույց տալ։ Նա չի գալու կոտոշներով, վերջապես ինչ որ չար նայվածներով նա գալու է ամենա աշխարհի համար, ինչպես կարող եմ ասել, քաղաքակիր ճանապարով, վերջապես ամենա գեղեցիկ բարոյական կեցվածքով, եւ այդ ամենի մեջ ցույց է տալի իր բարի նպատակները։ Դանիել Մարկարեն ասում է հակա Քրիստոսի մի քանի բնավորության գծեր։ Առաջինը, որ նա կանանց ցանկություն չի հարգելու, կամ լինելու է համասրամոլ կամ այլանդակության կողմնակից, ամուսնացած չի լինելու, չի էլ ամուսնանալու։ Երկրորդը, նա իր հայրերի որևէ մեկի կրոնը չի հարելու, նա ստեղծելու է մի նոր կրոն, եւ այդ կրոնի կենտրոնում լինելու է իր անձը, իր պատկերն է լինելու եւ բոլորին ստիպելու է երկրպագել հենց իրեն, իր սեփական կերպարանքին։ Նա խափելու է ազգերին։ Հավանաբար ազգերը լինելու են լուրջ ճգնաժամի մեջ, պատերազմների սովերի մեջ, եւ գալու է մի կարծյալ չակերտավոր փրկիչ եւ առաջարկելու է փրկություն բոլոր ազգերին։ Միահավասարություն, որտեղ ջուր չկա, ջուր է խոստանալու, որտեղ հաց չկա, հաց է խոստանալու, որտեղ պատերազմ է, խաղաղություն։ Եվ բոլոր ազգերը միայն այդ դեպքում է, որ ճարահատյալ պիտի իրենց իշխանությունը հանձնեն այդ միանձնյա մեկին, որը գազանն է, հակա Քրիստոսն է։ Եվ նա 3.5 տարի դիրքերը կամրացնի այս աշխարի վրա, եւ երբ որ բոլորի բանակները, զորքերը, զինամթերքը ամենը իր ձեռքով միանձնյա հրամանի պիտի ենթարկեցնի, այդ ժամանակ նա ուղղելու է բանակը դեպի Երուսաղեմը եւ գրավելու է և նստելու է այդ նոր կառուցված տաճարի մեջ, որի նախագիծը կա, որի ամբողջ մատերիալն ու նյութը պահեստավորված է, որը շատ կարճ ժամանակ հետո այսօր նախագիծն է ծրագրավորվում, պիտի վերակառուցվի Սողոմոնի տաճարը, և նա կնստի այնտեղ ու կասի. «Ես եմ Աստված, ինձանից բացի էլ ուրիշ Աստված չկա»։ Ով չերկրպագի, նա պիտի պատրի բոլոր պայմանագրերը, խաղաղության խոստացած գազանը պիտի սկսի ամենամեծ վայրագությունները։ Գիտեք, որ այս ամենը պատրաստվում է։ Ինչ որ այստեղ տեսնում ենք, չգիտեմ, ինչ որ բաներ, որ այստեղ կարելի է տեսնել, լավ, ինչ կարող եմ ասել, այս տետրակը։ Մենք տեսնում ենք ամեն մի ապրանքանիշի վրա կա իր շտրիխ կոդը։ Եվ նաև 3 գծիկներ, որ բաց թողված են, 2, 2, 2, որոնք ավտոմատ կերպով, երբ որ հաշվում ես, այդպես է ստացվում, 6, 6, 6։ Բաց թողնված տեղերը բոլոր ապրանքների։ Եվ այս ամենի վրա իսկապես պիտի լինի գազանի դրոշմը, եւ այս ամենը Տիրոջը խոսքը արդեն գրված է հազարավոր տարիներ առաջ, Հիսուս Քրիստոսի ժամանակ ու Հիսուս Քրիստոսից առաջ։ Այնինչ որ ես ասում եմ, Դանիելը, Եսայան, Օֆսեն, Օվելը, իրենք ապրել են դեռ Հիսուսից 700, 1300, 1500, վերջապես այս բոլոր ընթացքում Տերը Պետեր ուղակի զգուշացնում է, օրերը գալիս են։ Այսօր այնինչ որ մենք տեսնում ենք այս օրերի մեջ գիտության զարգանալը, Տիրոջը խոսքը Դանիելի մեջ ասում է, վերջին օրերին պետք է գիտությունը զարգանա։ Մարկարեներից մեկ ասում է, տեսնում եմ իսկապես երկաթե նժույգներ, երկաթե կարքեր, որոնք նման են նժույգների, որոնք բախվում են իրար ու մահացու է լինում, դրանք մեքենաներն են։ Եվ մեկ ուրիշ մարկարե ասում է, երկաթե արծիվներ, որոնց մեջ մարդիկ գնում են ու գալիս են, դրանք ինքնաթիռներն են։ Եվ վերջին օրերի մեջ մարգարեությունն ասում է, վերջին օրերում շատերը այս ու այն կողմ պիտի մեկնեն։ Այսօր աշխարհի ամենալուրջ ու ամենամեծ բիզնեսը դա իսկապես փոխադրամիջոցներն են ու ինքնաթիռներն են։
ավիաընկերությունները։ Եվ այս ամենը խոսում է, որ տիրոջը խոսքը միլիմետր ալ միլիմետր, սանտիմետր ալ սանտիմետր մոտենում է, բայց ես վերջերս շատ արագ եմ մոտենում։ Կորոնավիրուսից հետո ամեն իրադարձությունները տանում են այսպես, գալիս են ու հասնելու են մի եզրահանգման, որ էլ գնալու տեղ չի լինելու, այդտեղ պիտի լինի արդեն պայթունը։ Եվ տիրոջը խոսքը Մատթեոս 24-ի 4-րդ համարում ասում է. Հիսուսն էլ պատասխանեց և ասեց նրանց. Զգուշ կացեք, որ մեկը ձեզ չխապի։ Հետարքիր է, որտեղից սկսվեց այս զրույցը։ Աշակերտները 3-րդ համարում եկան Հիսուսի մոտ, ասին, ասա մեզ, երբ պիտի լինի քո գալուստը ու աշխարհքիս վերջին նշանը։ Աշխարհի վերջը, երբ որ պիտի լինի, ասա մեզ այդ ամենի նախանշանները։ Հիսուսը առաջին բանը, որ ասեց, զգուշ մնացեք, որ մեկը ձեզ չխապի։ Այսօր շատ մեծ մոլորություններ է տարածվում, այն ինչ որ հիմա ես անում եմ ծառայություն համացանցում, այդ կերպ շատ մոլորություններ համացանցի միջոցով գալիս է իսկապես մեր տները։ Ինչ որ մեկը միգուցե ասի, բայց ինչ իմանա, միգուցե դու ես մոլորեսնող։ Ես քեզ այսպես կասեմ, միգուցե, քննի, ունես Աստվածաշունչ, ով է քեզ խանգարում, քննի Կարեն եղբոր բոլոր պատգամները Սուրբ գրքով, կգտնես մի հակաբան կամ չափազանցություն կամ վերջապես այսպես այն ամեն ինչ, որ ես ասել եմ, գրված չէ Սուրբ գրքում, վստահ կարող ես գալ։ Եկեղեցու հասցեները գրված են, բոլոր պաշտամունքները հայտարարվում են, ամբողջ մեր ծառայությունները ուղակի գովազդվում է, որ այսօր այստեղ ենք, այսօր արի բոլորի մոտ ասա, դու ես հարցով ստել ես, խապել ես, Սուրբ գիրքը այդպեսի բան չի ասում, դու ասել ես, ժողովուրդ, քննեք տիրոջը խոսքով, եթե մի բան պիտի լսես, մի պատգամ քարոզ պիտի լսես, որ ականջը կշոյի, բայց իրականում դա Սուրբ գիրքի այդ բացարձակ առնչություն չունի, զգուշ եղի։ Աստվածաշունչը ամեն ինչի մասին խոսում է, մկրտության մասին էլ է խոսում, ամուսնության մասին էլ է խոսում, եկեղեցաշինության կառույցի մասին էլ է խոսում, հովիվների մասին էլ է խոսում, վերջապես ավետարանիշների մասին էլ է խոսում, բոլորի մասին խոսում է։ Եվ ես ուզում եմ այսօր պարզ քեզ ասել, այսօր ուշադիր եղի մոլորեսնողներից ու մոլորություններից։ Եվ ես միշտ կհայտարեմ ու հայտարել եմ, Կարենը ճշմարտությունը չէ։ Եվ այս աշխարհում ոչ մեկ ճշմարտությունը չէ, ճշմարտությունը Հիսուս Քրիստոսն է։ Քո տան մեջ եղած Աստվածաշունչը ամենաճիշտն է, ինքդ կարդա և ըմբռնի և վերցրու, Սուրբ Հոգին քեզ մենակ չի թողի, չկասկածես։ Զգուշ կացեք, որ մեկը ձեզ չխապի, որովհետև շատերը կգան իմ անունով և կասեն, ես եմ Քրիստոսը կամ ճշմարիտ քրիստոնյաները, ու շատերին պիտի ինչ անեն, մոլորեցնեն։ Ցավում եմ, որ այս օրերում այնքան շատ կան մոլորությունները, մոլորեցնողները, անգամ մարդկանց հետ եմ խոսել, որոնք շատ լավ սկսել են հոգևոր կյանքը, բայց այսօր ինչ-որ մեկի վրա ֆիքսել են ու ասում են, ոնց չեք տենում, որ նա Հիսուս Քրիստոսն է։ Տեր Աստված, ոնց կարելի էր այսքան ահավոր շեղվել, բայց արի ու տես, որ Դևը քնած չէ։ Պատերազմներ, առաջին նշանը, ինձ մոտ գրել եմ, 9 նշաններ կամ նախանշաններ, առաջինը, դա պատերազմ, պատերազմների համբավներ կլսեք։ Զգուշ կացեք, չշփոթվեք, որտև այդ ամենը պետք է կատարվի, ուզես թե չուզես, պետք է կատարվի։ Բնական է, մենք ուզում ենք մեր երկրից դուրս ինչ ուզում է կատարվի, մի քիչ կոպիտ եմ ասում, մեր երկրում թող չլինի, դե իրոք ցավում ենք Ուկրաինայի, Ռուսաստանի համար, բնական, բայց մեր երկրում, որ եղավ, մենք իրոք ցավում ենք, մենք այո ցավում ենք այդ ազգերի համար էլ, բայց մեր ազգը մեր ազգն է, սա անկեղծ պիտի ասեմ, տարբեր է։ Եվ հետարքիր ասում է, պատերազմներ կունենաք, և պատերազմների լուրեր ու համբավներ կլսեք, եթե չունենաս էլ քո երկրում, պիտի լսես։ Եթե քո երկրում չի էլ ծավալվի, կողքի պետություններում կծավալվի, օվկիանոսից այն կողմ, բայց դու կլսես այդ լուրը։ Ու երբ որ լսես, դու պետք է գիտնաս, որ այդ ամենը տիրոջը խոսքը ասել է, դե կարո՞ղ եղբայր, միշտ եղել է պատերազմներ, այսօր Լևոն եղբորը մենք ստատիստիկան ենք նայում, ամբողջ աշխարհի պատերազմները, անցյալում եղել է 20-30 տարով ազգերի մեջ պատերազմներ, ձիերով, կարքերով և այլը, ու այդ պատերազմից մահացել են այսքան մարդ։ Այս օրերում լինում է մեկ ամսով պատերազմ, այդ 20 տարվա զոհերի երրակի քառակին է ապահովում զոհերի թիվը։
Սա համաշխարհային ստատիստիկան է Google-ում գրված, կարող եք ինքներդ նայել։ Նայում ենք մենք այսօր, որ երկրի վրա, եթե մենք հեսա խոսենք սովերից, միջև 90 միլիոն մարդ այսօր սոված են։ Եվ նրանցից մի քանի միլիոնը ամեն տարի իսկապես ենթարկվում են հիվանդությունների, ու մի քանի 100 հազար մարդ մահանում է 21-րդ դարում հաց չուտելուց։ Այնինչ Գեր զարգացած պետությունները ամեն օր բոլոր իրար հետ վերցված ոչնչացնում են մի քանի 100 տոննա սնունդ, որպիսի ապահովեն գնային քաղաքականությունը։ Մարդկային փչացածության, էգոիզմի վերջին շտրիխները, վերջին ելևէջները։ Այդ ամենը կարող եք դուք նայել ձեր Google-ում, ձեր վերջապես համացանցի մեջ։ Վերջապես ինտերնետը բացելով նայելով ու ինչ է այնտեղ գրված։ Այս ամենը թաքտված չէ, մարդիկ չեն էլ թաքցնում, սա համաշխարհային շուկան է, մյուսն է, բիզնես ծրագիրն է եւ այլը, բայց մարդիկ այսօր մեռնում են։ Առաջինը, պատերազմների լուրեր պիտի լսեք։ Ինչ բան է պատերազմը, ամենասարսափելի բանը։ Երիտասարդներ, որոնք մեծացան կյանքի համար, մարդիկ, որոնք ծնվեցին ապրելու համար, մարդիկ, որոնք սիրեցին իրենց հայրենիքը եւ 5-6 հազար գերեզմանոցներ ավելացրինք։ Վերջերս ես մտածում էի, որտեվ շփվում եմ հարյուրավորների, եթե չչափազանցնեմ հազարավորների հետ։ Եվ ես մտածում եմ, ասում եմ, մեր երկիրը միշտ արձանագրում է կամ կողքի ազգերը, վերջապես Եռաբլուրում տարբեր տեղեր 5000 զոհ եւ այլը, բայց ոչ մեկ հաշվի չի առնում ի տեսակ այդ զոհերի թելերով կապված հարազատները։ Մայրը, կինը, զավակը եւ այլ, որքան կյանքեր փչացան, որքան դեպրեսիաներ ու ստրեսներ սկսվեցին, որքան չեղած նևրոզներ եղան ու ձևավորվեցին, իսկ որքան այսօր ինքնասպանությունները լինում այդ ամեն ցավը կուլ չտալու, չմարսելու պատճառով։ Սատանան քնած չէ։ Եթե նա իսկապես սպանում է ընտանիքի անդամին, նա չի հանգստանում, որ սպանի մնացած բոլոր ընտանիքի անդամներին ցավով, վշտով, բերով ու ծանրությունով։ Ես էլ ուզում եմ ձեզ ասեմ, քույր երեխաներ, ձեր ցավը շատ մեծ է, ձեր վերքերը ոչ մեկ չի կարող փաթաթել բացի Աստծոց, բայց ես ուզում եմ Քրիստոսի փոխարեն խնդրել ձեզ, այսօր տիրոջ առ ձեր սիրտը բացեք ու Սուրբ Հոգուց մխիթարվեք։ Այն բոլոր մարդիկ, ովքեր տիրոջը կանչեցին, տիրոջը մոտ էլ գնացին, այս կյանքում էլ չեք տեսնի իրար, բայց եթե տիրոջը հավատարիմ մնաք, այնտեղ կտեսնեք Հավիտյանս Հավիտենից։ Քինդրը լոր է դեպեշի։ Կարդում եմ ու շարնակում եմ, առաջինը դա պատերազներն էր։ Վերջին օրերում, վերջին հարյուրամյակում, ավելի շատ պատերազներ է եղել, քան 1900 տարվա ընթացքում։ Միայն ես թիվը վերցրու ու տես քո աշխարը, որ փոխվել է։ Համաշխարային առաջի ու երկրորդ պատերազմները եղել է այս վերջին հարյուրամյակի ընթացքում։ 1914-15 թվականին, 15 թվականին, մյուսը 1942 կամ 43 թվականին։ Իրարից ընդամենը շատ կարճ տարիներ, 25-30 տարի անջատ բաժանում։ 1900 տարի Հիսուսի այս ասած խոսքերից անցավ 1900 տարի, ոչ մի համաշխարհային պատերազմ չարձանագրվեց։ Եկավ, մտավ 1900-ական թվականը, ամեն ինչ խառնվեց իրար։ Մի տեսակ ոնց որ ամեն ինչ շտապեր։ Մեքենաշինությունը սկսվեց։ Հազարավոր տարիներ մեր պապերը ու իրենց պապերն ու պապերը ունեն նույն փոխադրամիջոցը՝ ջորին, ձին, էշը եւ վերջապես նավերը ածուխներով կամ, չգիտեմ, թիակներով։ 1850 թվականներից սկսեց զարգացումները, 1900 թվականից դա միանգամից պորտքում ապրեց։ Երկու համաշխարհային պատերազմ, որը աշխարհի բնակչության մեջը պիտի ջարդեր ու ջարդեց։ Այդ երկու համաշխարհային պատերազմների ամենաթեժ կետում ընկան հայերը, ցեղասպան լինելով, եւ հրեաները, ցեղասպան լինելով։ 1.5 միլիոն մենք, 6 միլիոն հրեաները։ Բայց արի ուտես, որ այդ ամենը չխանգարեց մարգարեությունները կատարվելու, գիտությունը զարգանում էր, վերջապես քաղաքաշինությունը զարգանում էր, ճարտարապետությունը փոխվում էր, այնինչ սովոր էր մարդկությունը հազարավոր տարիներ, էլ ոչ մի բանի սովոր չէր, ամեն ինչ փոխվեց։ Շինարարությունը փոխվեց, մտածելակերպը փոխվեց, ինստիտուտները փոխվեցին, կրթօջախները փոխվեցին, ամեն ինչ փոխվեց։
ինչ որ մեկը ոնց որ կառավարեր այս ամենը, ինչ որ մեկը ոնց որ առաջ մղեր այս ամենի մեջ։ Գիտեք ինչու այսքան կուտակվեց իրար գլխի, թե բացասականը, թե դրականը, թե բացասականը, թե դրականը, ինչեւ այսօր այդպես է։ Եթե մեզ վերջապես այսպես կարող եմ ասել, հայերիս 20 տարի առաջ երբ են գնում, 2002 թվականը, մեզի ցույց տային բջային հեռախոս, մենք կվերցնենք շոշափենք, ասենք, «Էսի ոնց արում»։ Են կինոների մեջի բանն է, որ անտենեն հելնում է, մի հատ էսենս բացվում է։ Ես հիշում եմ, որ 2001 թվականն էր, Եվրոպայից մի եղբայր եկել, տենց հեռախոս էր բերել, դե բնական այդ ուրտ է օգտագործես։ Ուղղակի տենց պիտի չօգտագործեն, բերել են։ Այնքան ծանր էր։ Իր վերջապես է, չգիտեմ, էներգիա տվողը, հա, ասենք, այնքան ծանր, այսպես երկու ձեռքով պիտի բռնեիր, ու տղաներով սենց վերցնում են, գլուխ են գովում, անտենեն էլ երկար։ Հիմա դիտի վերցնենք, բոլորը կծի ծաղեն մեզ վրա։ Այս 20 տարվա մեջ, լավ, ի՞նչ 20 տարի, 10 տարվա մեջ, 2002 թվականում Հայաստանը բիլային ընկերությունը հայտարարեց վերջապես այդ սոտվի հեռախոսների, ինչպես ասում ենք այն ժամանակ, այդ բջային հեռախոսների քարտերը։ Եվ այդ քարտերը հերթագրվում ենք ու ստանում ենք, հացի պես հերթ ենք անում կոմունիստական ժամանակներում կամ այն ցուրտ ու մութ տարիներին։ Իսկ ով որ ստացել էր, կարող էր վաճառել $200-$300 մեկ քարտը, որ այսօր դու կարող ես գնել ընդամենը 500 կամ 1000 դրամով։ Այդ քարտին էլ չես վճարում, մեջի լիցքավորում ես վճարում։ Սիրելիներ, չեք զգում, որ ամեն ինչ փոխվում է։ Եթե այն ժամանակ մեզ ասեին, որ էկրաններից այս կողմ դու կարող ես տեսնել հազարավոր կիլոմետր այն կողմ մարդիկ ես տեսնեն, շատ հետաքրքիր է, բայց այսօր դրա մեջ էլ ոչ մի հետաքրքիր բան չկա, դա շատ անհետաքրքիր է։ Մարդիկ զանգում ասում են, հլը մի հատ միասու դեմքը տենակ, ասում ենք, չէ, պետք չի, խոսակը լսենք, նորմալ է։ Բայց անցյալում տենց առիթ, ուրիշ եղբայրներ, ամեն ինչ փոխվել է։ Ինչ որ մեկը այս ամենը ապահովում է, ու այդ մեկը Տերերի Տերն է, արքաների արքան է։ Ես ամբողջ իմ բջիջներով ուղնուցուցով զգում եմ, որ ինչ որ բաներ կատարվում է շատ արագ, մեր շուրջ բոլորը։ Դրանք նման են գետերի, որ անցյալում չկային, բայց հիմա արդեն կան։ Դրանք նման են անգամ օվկիանոսի, որը գոյություն չունեն, բայց հանկարծ մի օր արթնացար ու տեսար գոյություն ունի։ Եվ հասկանում ես, որ դա նման է աստիճանների, բարձանում ես ու հանկարծ իրականությունը տեսնելու ես, իսկ այդ իրականությունը Քրիստոսի փառավոր վերադարձն է։ Այն Քրիստոսի, որը աչքերը բոցավառ կրակ են, այն Քրիստոսի, որ իր մազերը բուրդի պես սպիտակ են, այն Քրիստոսի, որը ամբողջովին փառքի մեջ է, այն Քրիստոսի, որի ոտքերը հնոցի կրակի պես են, միշտ վառվում են վազելու, գործելու, փրկելու և ընկածին բարձրացնելու, հալելույա։ Այն Քրիստոսը, որը Հովանեսը տեսավ, ուշքը գնաց, ուշա գնաց գետին ընկավ ու Հիսուսը իր աջ ձեռքը մեկնեց, դիպավ նրան ու ասեց, «Հովանես, մի վախեցի, ես եմ Ալֆան և Օմեգան, սկիզբը և վերջը, առաջինը ու վերջինը. Եթե այսօր քեզ պիտի ասեմ, ինչ որ պիտի լինի, գրի ու չկնքես այս գիրքը, որովհետև օրերը մոտ են»։ Դանիելի մարգարեության մեջ, երբ որ Դանիելը մարգարեացավ, Տեր ասեց, «Կնքիր այս գիրքը, զմրսիր այս գիրքը, որտեղ դա քո ժամանակների համար չէ ու քո ժողովրդի համար չէ, դա վերջին օրերի համար է»։ Իսկ Հովանեսին ասես, չկնքես գիրքը, որտեղ օրերը մոտ են։ Իսկ սա ասվել է 2000 տարի առաջ։ Եթե 2000 տարի առաջ օրերը մոտ էին, դուք պատկերացրեք, որ մենք արդեն ապրում ենք այդ օրերում կամ օրում։ Վաղվա օրը Տերը գիտի։ Պատրաստ ես այսօր դիմավորելու Քրիստոսին։ Իմ վերջապես պատգամը շատ պարզ է, բայց պատգամի մեջի ամբողջ մեծագույն այդ ուղերձը, մեսիջը ավելի պարզ եմ ուզում լինի։ Ինչ որ ես ասում եմ մի բանի համար է, դու պատրաստ ես նրան դիմավորելու, դու պատրաստ ես նրա առաջ կանգնելու։ Օ՜, իհարկե ես պատրաստ եմ, եթե ստի մեջ ես, ո՞նց ես պատրաստ։ Բայց էդի ով գիտի, նա ում առաջ կանգնելու ես։ Օ՜, ես պատրաստ եմ, բայց եթե դու այսօր նախանձի ու բամբասանքի մեջ ես, ո՞նց ես պատրաստ։ Ես Հիսուսին շատ եմ սիրում, տենց մի ասա, եթե սուրգիր չես կարդում, չեմ հավատում, որ սիրում ես։ Ատենց սիրի քո երեխային, ատենց սիրի քո կողակցին, առանց գործերի, տես քեզ կհավատա։ Եթե աշխարը ու մարդկությունը տենց չեն ընդունի, ինչու պիտի ընդունի ամենակարող Աստված։ Հիսուսն ասեց, եթե մեկը ինձ սիրում է, իմ խոսքը կպահի, ով կասի ամեն։ Իսկ իմ Հայրը կսիրի նրան,
եւ նրա մոտ կգանք եւ նրա մոտ բնակություն կանենք երեքս էլ պատերազմների լուրեր կլսեք երկրորդը կլինի սովեր գրված է այսպես որովհետեւ ասում է 7-րդ համարը որտեւ ազգազգի վրա կենա թակավորություն թակավորության վրա եւ ասում է եւ տեղ-տեղ սովեր կլինեն թակավորության վրա եւ սովեր կլինեն սով Ինչպես ասացի, որ այսօր 89-90 միլիոն մարդ համարվում է սոված։ Եվ տարվա մեջ մի քանի 100 հազարը մեռնում են սովից։ Սովից, ծառավից, ոսկրերը արդեն երևալուց, նիհարելուց եւ մահանալուց։ Երբ որ քո տան Wi-Fi-ից կբողոքես, լավ խոսք է ասված։ Հիշիր, որ ինչ որ մեկը բողոքում է հաց չունենալու համար, որտեղ առավոտը երեխան մահացավ սովից։ Մահ տարած ժամեր կլինեն եւ տեղ-տեղ երկրաշարժեր։ Երրորդը դա տարաժամ մահերն է։ Ինչ է տարաժամ մահը։ Թարգմանաբար այսպես կվերածվի՝ հիվանդություններ։ Տարաժամ մահեր, վթարը, երկրաշարժը, մյուս եւ այլը, բայց այդ մահ տարած ժամեր անբուժելի հիվանդություններ։ Աշխարհը ինչքան հիվանդություններ ունի, որի բուժում գոյություն չունի։ Աշխարհը այնքան հիվանդություններ ունի, որ այսօր բուժում չկա, գոյություն չունի։ Մենք բոլորս գիտենք, քաղցկեղի բուժում չկա, սպիդի բուժում չկա։ Վերջապես, չգիտեմ, տուբերկուլոսի, ասում են ինչ-որ կերպ եւ այլը, բայց մեծ հաշվով բուժում չկա։ Նմանատիպ սրված իրավիճակներ, որը մարդը մի տուն գումարը կարող է տանել նվիրել, բայց այդ գումարը էլ ոչինչ չի անի։ Մա տարա ժամեր, որոնք իսկապես խլում են մարդկային կյանքը։ Մենք կարող ենք ասել Կորոնավիրուսը մյուս եւ այլ, բայց կներեք, պարզ ես ասեմ, կորոնավիրուսից ավելի շատ կյանքեր խլող կան ու եղել են ու դեռ պիտի կրկնապատկվեն։ Աշխարհ այնպիսի հիվանդություններ պիտի դեռ տեսնի, ինչպիսին կորոնավիրուսն էր, որը երբեք չի տեսը։ Երկրորդ օրինաց գիրքը 28-րդ գլուխը խոսում է օրհնության ու անեծքի գլխի մեջ, ասում է, այսինքն երբ որ այդ հիվանդությունները կան, դրանք լինելու են այնպիսի այրող ջերմություն ու տենդ, որի բուժումը մարդկությունը չի գտնելու։ Ինչ է այս ամենը մի անեցքի նշան, որը Տերը ցույց է տալի, որ աշխարհը իսկապես անիծված է, իսկ այդ հիվանդությունը ես նաև թույլ կտամ ինձ հավատացողների, իմ ծառաների վրա որպես մի նշան, որ ես անաչառ Աստված եմ։ Գրեր եղբայրներ, մահ տարաժամերը օր-օրի շատանում են։ Գալիքում ավելի մեծ-մեծ իսկապես հիվանդություններ ու վիրուսներ է լինելու, որոնք այս աշխարհը լրիվ հիմնովին կփոխեն։ Մարդածին վիրուսներ եւ նաեւ ինչ որ կեր բնականից վիրուսներ։ Շատ չմարանա։ Երկրաշարժեր, 4-րդը։ 4-րդ նախանշանը դա երկրաշարժերն են։ Երբ որ ստատիստիկան նայում էի, սարսափում էի, թե աշխարհում որքան քիչ, ինչ ասեմ, 1800 տարվա մեջ, եթե չսխալվեմ, ստատիստիկայի հաշվարկները 23-ից 25-ը խոշոր երկրաշարժեր են։ Իսկ վերջին 150 տարվա մեջ մի քանի 100 երկրաշարժեր։ Ինչ եղավ, մոլորակը ո՞նց փոխվեց։ Այդ ինչ կատարվեց, որ հազարավոր տարիների մեջ այսքան է լինում երկրաշարժ, իսկ այս վերջին 150 տարվա մեջ այնքան շատ, որը խլել է մի քանի միլիոն մարդկային կյանք։ Եվ ավերածությունների վերջապես կառուցումը մարդկային ռեսուրսներ անգամ չի էլ հերիքել։ Ինչու է շատացել մահերը, ինչու է շատացել վերջապես երկրաշարժերը, վերջապես աղետները, տարբեր հիվանդությունները, տկարությունները, պատերազմները, ինչու է այսքան կուտակվել։ Ժողովուրդ չեք զգում, որ ինչ որ մեկի ասածը կատարվում է, իսկ այդ ինչ որ մեկը Տերերի Տերն ու արքաների արքան է։ Հիսուս Քրիստոսի խոսքը տարարտար, բարարբար կատարվում է։ Ընտանիքիդ պատրաստել ես Հիսուսի գալստյանը։ Երեխայիդ ասել ես, որ ապաշխարի, ծնողիդ ասել ես, որ Հիսուս ընդունի, հասցրել ես ծխելը, խմելը թողել, հասցրել ես այդ իսկապես դավաճանությունը, անառակությունը վերջ տալ, հասցրել ես գողանալը ձգել, հասցրել ես ուղակի ստելն ու բամբասելը թողել, հասցրել ես ներել։ Խոսում եմ հիմա 3 տղամարդու հետ, որոնք չեն ները իրենց ընտանիքի անդամներին, որոնցից մեկը չի ները իր ծնողներին, իսկ որը, որ ամենացավալին է ծնողներից մեկը, էլ չկա։ Եթե դու այսօր
ունես շանս ու առիթ ու չես անում վաղ ուշ գլնի, ոնց որ այդ մեկ տղամարդու համար։ Ես ուզում եմ ասել, որ ով չի ներում, իրեն էլ չի ներում։ Ով պահում է, իրենն էլ է պահվում։ Իսկ ով ներում է, իրեն էլ է ներվում։ Ուզում ես Աստված աղոթներդ լսի, միջև աղոթելդ հիշիր ում դեմ բան ունես, ու ների ու ներողություն խնդրի, որ աղոթքդ միջև երրորդ երկինք հասնի։ Ին գլորե դե բեսինդրա գլորե դե բեշի։ Սուրբ Օքին թող խոսի ավելի ու ավելի խորը։ Երկրաշարժեր, երկրաշարժեր, քրիստոնյաներին հալածանք, հինգերորդը։ Իմ անունի համար ատելի պիտի լինեք, ձեզ պիտի հալածեն։ Այսօր, երբեմն մենք վիրավորվում, զարմանում ենք, որ մեզ հալածում են։ Վերջապես մեզ ասում են, դուք մոլորված եք, դուք ես եք, են եք, քույր երեխաներ, տիրոջը խոսքը կատարվում է։ Եթե այս աշխարհում բոլորը մեզ կսիրեն ու միայն լավը մեր մասին կասեն, մտահոգվելու առիթ ունես։ Հիսուսին, որովհետև մեկ անգամ չես տեսնի, սիրո, այսպես չգիտեմ, օվկյանի մեջ շրջապատված, այսօր ողջունում են, հաջորդ օրը սպանում են։ Տեր Հիսուսի խոսն ասում է, եթե բոլորը քո մասին միայն բարին կասեն, մտահոգվի։ Ուրեմն դու բոլոր աշխարհին բարեկամ ես։ Ուրեմն դու ընտրել ես կեղծավորության ճանապարհը, դու ել ես ճիշտ, դու ել ես լավը եւ այլ ամարտի մեջ պրոբլեմ չունենաք, ինչ ուզում եք արեք։ Հիսուսը բոլորի հետ խնդիր ուներ, որտեւ ասում են նա լույսն էր եկավ ու խավարը չսիրեց նրան։ Հիսուսը ճշմարտությունն էր, նա եկավ ստության, կեղծիքի, չափազանցության, խարդախության, անօրինության մեջ ու ասում է, ճշմարտությունը եթե ճանաչեք, դա ձեզ կազատի, չընդունեցի։ Այդ ոնց եղավ, ինձ ու քեզ բոլորը սիրեցին։ Դու գիտեք, որ այսօր մենք որ ավետարանը քարոզում ենք, մեր երկրի բոլոր իրավաբանները, վերջապես, չգիտեմ, ոստիկանները, մարդիկ, քաղաքացիներ բոլոր ուրախան մնացին, ինչ լավ է սկարենը քարոզում։ Աստված օրհնի քեզ, ախպերս։ Գիտեք, տենց են ասում, ինչ հայոյան կասես տալիս են։ Նորմալ է։ Որովհետև ով ինչ փոսփորի, ինքը կվայելի այդ փոսը։ Իսկ ով ինչ օրհնություն շինի, ինքն էլ կվայելի այդ օրհնությունը։ Տիրոջը խոսքը շատ ավելի ամուր է եւ շատ ավելի ուղիղ է, քան մարդկային բոլոր մտքերն ու գաղափարները։ Ուրեմն դրա մասին մի էլ մտածեք։ Տիրոջը խոսքի նշաններից մեկը սա է. իմ անունի համար պետք է հալածվեք։ Վեցերորդը՝ շատ սուտ մարգարեներ պիտի գան, շատ սուտ մարգարեներ պիտի հայտնվեն։ Գիտեք այսօր ինչ կա համացանցում։ Համացանցում կա առաջարկ։ Ուզում ես ապագա ասեմ։ Համացանցում նաև կան լիքը մարգարեներ։ Ուզում ես քո մասին մի լավ բան ասեմ։ Երբեմն մարդիկ հարցում են, ասում են՝ «Իմ մասին ինչ կասես»։ Դե Տերը թեկուս բան չի ասի, բայց որ ամոթով չմնա, մի երկու բան ասում է։ Բռնեց, հիմա չբռնես, չբռնես։ Սուտ մարգարեներ։ Միանձնավորության համար մի քաղաքում, օտար երկրում ես ծառայում էի, եւ վերջապես որտեղ որ ծառայում էի, տիրոջը խոսն էի խոսում, այդպես ոչ հրավեր ունեցող անկոչ հյուրեր են եկել, սուտ մարգարեներ։ Եկել են այդ տան տղային, ձեռքը դրել են իրենց վրա։ Այո, իհարկե, անիկուրես, վահան ախպերես, ոստիկաններին բան ասեցի։ Չէ, ոստիկանները մեզ օրտնում են, այդ դրական իմաստը վերցնենք, ալելույա, փառք Աստծո։ Այստեղ էլ հիմա ոստիկաններ կան, փառք Տիրոջը։ Շատ լավ, հիմա տեսեք, լավ, վերջում լիքը սերք խոստովանենք։ Հիմա տեսեք, ինչ էի ասում, մոռացա։ Հան լիպո, հիշում ես ինչ էի ասում։ Սուտ մարգարեներ։ Հիմա տեսեք, մարդը իսկապես կարող է ուղղակի հարցնել այդ մարդուն, ասի, ինչ կա իմ համար, ինչ որ բան ինձ համար, կասես թե չէ։ Հետարքիր է, մարդը կարող է իսկապես այսպիսի բաներ ասել, ինչպես այդ ժամանակ այդ սուտ մարգարեները մտան այդ տունը, որտեղ ես ծառայում էի, եւ այդ տան տղայի վրա ձեռքը դրեցին ու ասին, Աստված քեզ կանչել է ինչ լինելու, մարգարե լինելու, առաքյալ լինելու եւ այլը, դու հաստատված ես, դու զորավոր ես եւ այլը։ Երբ որ եկա այդպիսի բան ասեցին, գիտեք, շատ հետարքիր էր։ Այդքան տարի ես գնում ծառայում այդ տղեն, ինձ էս նայում է, բա կարեն ախպեր, դու ինձ չգնահատեցիր, տեսար ինչ դիտխոսներից տվեցին։ Ասում եմ, բայց գոնե ասել, որ ծխում ես։ Գոնե իմանայի, որ ծխում ես, հետո կթարգեր նոր կներ մարգարե եւ այլը։ Այդ մարդը միջև այսօր անգամ հոգևոր չի։ Եվ մի անգամ չէ, որ չարախոսել է բոլոր եկեղեցներից։ Ինչի՞ դեր պետք խափեցիր այդ տղային։ Ինչի համար դա արեցիր։ Գիտես, որ ասում հաշիվ կտաս։ Սուտ մարգարեներ, գերեզմանափոր փորողներ,
Սուտ մարգարեներ, մարդուն տիրոջ հետ հանդիպումից զրկողներ։ Սուտ մարգարեներ, իրականությունը թաքցնող, կեղծիքը ական շոյելու խոսքերը տվող։ Ով է քեզ այդ իրավունքը տվել։ Եթե Տերը չի խոսում, ինչու ես ասում Տեր ասեց։ Եթե Տերը չի խոսել, ինչու ես տիրոջ անունով մարգարի անում։ Օրհնում եմ այն բոլոր մարդկանց, ովքեր ճշմարտապես մարգարիացել են ու մարգարի անում են։ Տեր օրհնի ձեզ։ Ես չեմ, որ պիտի գնահատական ու որակում տամ, բայց ես սիրտս ցավում է, ու ես լինելով հոգևոր դաշտի մեջ, ասում եմ, միթե այդքան էժան է մարգարի անալը, միթե պատվերով է մարգարի անալը, միթե այսպես պատվեր տալով է, իմ համար եմ երկու բան ասա. Ով է այս անճաշակությունը սովորեցնում, ով է այս աղբը սովորեցնում, տիրոջը փառքն ու զորությունը պետք չէ ցածրացնել, նա փառավոր Աստված է։ Նա շատ փառքով է խոսում, զորությամբ է խոսում։ Երբ որ Տերն է խոսում, ամբողջ բջիջներդ խառնում են իրար։ Երբ որ Տերն է հփվում, կարծես մեռածի պես ես։ Կենթանի Աստծուն ուղակի կարիք ունես հանդիպելու, ու քո բոլոր պատկերացումները պիտի փոխվեն։ Շատ սուտ մարգարեներ պիտի գան։ Առաջի Հովանու 4-րդ գլուխ, ուզում եմ կարդամ այս համարը անպայման, շատ կարևոր մի խոսք է։ Առաջի Հովանու 4-րդ գլուխ, 3-րդ համարը այսպես է ասում, կարդում եմ սիրելիներ. Եվ ամեն հոգի, որ չէ խոսում Հիսուս Քրիստոսին մարմնով եկած, աստվածանից չէ, նա ներրի հոգին է, որ լսեցիք թե գալիս է, հիմա արդեն շատ ներեր կան հակառակ Քրիստոսին այս աշխարհի վրա։ Եթե մեկը իսկապես այսպես չի դավանում, հետաքրքիր է, մարմնով եկած, ինչպես գրված է, շատ ներեր հակառակ Քրիստոսին կան արդեն երկրի վրա, որոնք ուղակի ներկայանում են որպես Հիսուս Քրիստոսներ կամ Հիսուս Քրիստոսի զորավոր դեսպաններ, առաքյալներ, չգիտեմ, փառքով փառավորյալներ։